Սիրելիներ, Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Մեսիաս մեզ ավելի օրհնյալ է մեր դիլոջ հայրիկությունը։ Սիրելիներ, Փառք Աստծո այս սքանչելի օրերի համար, որ դարձյալ մենք այս տարվա մեջ Աստված մեզ հնարավորություն տվեց, որպեսզի մենք նորից հավաքվենք իր սուրբ ներկայության մեջ, իր անունը պաշտելու, օրհնելու մեզ ավելի։ Այսօր ուզում եմ դարձյալ, քանի որ Սուրբ Ծննդյան տոներ են, մի քանի բաներ միասին նորից Աստծո խոսքից ընթերցենք Քրիստոսի մեր Տիրոջ Ծննդյան մասին։ Կարդում ենք Ուկասի ավետարան, առաջի գլուխ 26-րդ տնից, սիրելիներ. Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, ամեն։ Վեցերորդ ամսի մեջ Գաբրիել հրեշտակը Աստծուց ուղարկված Գալիլեայի մեկ քաղաքը, որի անունը Նազարեթ էր, կույսի մոտ մարդումը նշանած, որի անունը Հովսեփ էր, Դավթի տնից, այն կույսի անունը Մարիամ էր, հրեշտակը նրան գնալով ասաց. «Ողջույն քեզ, ով շնորհընկալ կույս, Տերը քեզ հետ է, դու կանանց մեջ օրհնյալ ես»։ Մարիամ նրան տեսնելով անոր խոսքի վրա շփոթվեց ու ինքն իրեն կմտածեր, թե ինչպեսի բան պիտի լինի այս ողջույնը։ Հրեշտակը նրան ասաց. «Մի վախեցիր, Մարիամ, որովհետև Աստծուց շնոր գտար, ահա պիտի հղանաս ու որդի պիտի ծնես, և նրա անունը Հիսուս պիտի դնես. նա մեծ պիտի լինի ու բարձյալի որդին պիտի կոչվի, Տեր Աստված նրան պիտի տա իր հոր Դավթի աթոռը, ու Հակոբին տան վրա Հավիտյան պիտի թագավորե, նրա թագավորությանը վերջ պիտի չունենա»։ Մարիամը ասաց հրեշտակին. «Ինչպես պիտի լինի այս բանը, որովհետև ես այլ մարդ չեմ իմանում»։ Հրեշտակը պատասխան տալով ասեց նրան. «Սուրբ Հոգին պիտի գա քեզի, ու բարձյալի զորությունը քո վրա Հովանի պիտի լինի, ուստի այն քեզանից ծնվելու սուրբը Աստծո որդի պիտի կոչվի. նա քո ահա քո ազգականդ Եղիսաբեթ, նա էլ իր պառավության ժամանակ արու զավակով մը հղի է»։ Ասիկա այն ամուլ ըսվածին 6-րդ ամիսն է։ Վասնզի Աստծո մոտ բնավ անհնարին բան չկա։ Մարիամը ասաց. «Ահա ես Տիրոջ աղախինն եմ, քո ասածիդ պես թող լինի ինձ»։ Ու հրեշտակը նրա մոտից գնաց։ Եվ նաև Ուկասի ավետարան 2-րդ գլուխ առաջինից 7-րդ տներն են ընթերցենք։ Այն օրը օգոստոս կայսրին հրաման ելավ, ու բոլոր աշխարը, որ բոլոր աշխարը գրվի։ Այս առաջի աշխարագիրը եղավ Կյուրենոս Սիվրոսի վրա կուսակալության արած Ատենը։ Ամենքը գնում էին աշխարագիր մտնելու, ամեն մեկը իր քաղաքի մեջ։ Հովսեփը Գալիլեայի Նազարեթ քաղաքեն ելավ դեպի Հրեաստան, Դավթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, ինքը Դավթի տունեն ու ազգատողմեն լինելու համար։ Աշխարագիրը մտնելով Մարիամին հետ մեկտեղ, որ իր նշանացներ եւ հղի էր։ Երբ նրանք այնտեղ էին, նրա ծնանելու օրերը լրացան։ Իր Անդրանիկ որդին ծնվեց ու խանձավորով փաթաթեց, և Զանիկա մսուրի մեջ պարկեցրեց, վասնզի Իջևանի մեջ իրենց տեղ չկար։ Ամեն։ Սիրելիներ, զարմանալի բան է ասում Սողոմոն իմաստունը ժողովող գրքի մեջ, 3-րդ գլուխ առաջի տնից սկսած ասում է. «Ամեն բանի ժամանակը կա, ու երկնքի տակ եղող ամեն գործի ժամանակը, ծնվելու ժամանակը, մեռնելու ժամանակը, տնկելու ժամանակ ու տնկվածը խլելու ժամանակ»։ Եվ այսպես տարբեր բաներ ա սիրելիներ թվարկում։ Հետաքրքիրը, Հիսուս Քրիստոսի ծնունդը աշխարհի մեջ շատ մեծ բան տվեց, շատ մեծ փոփոխություններ առաջացրեց, ոնց որ Աստծո խոսքն ասում կա ամեն ինչի ժամանակը։ Եվ շատերը մտածում են, ասում են, ինչու Հիսուսը հենց այդ ժամանակ ծնվեց։ Աստծո խոսքը ասում է, որտեղ շատ էր մեղքը, էլ ավելի եղավ շնորը։ Հիսուսի ժամանակ աշխարհը հասել էր մեղքի գագաթնակետին։
Եվ շատ կարևոր էր եւ Աստված ճիշտ ժամանակին փրկություն ուղարկելով մարդկանց աշխարհին կարողացավ մեզ ճշմարիտ փրկություն շնորհել, սիրելիներ։ Այստեղ զարմանալի մի բան են կարդում։ Այսօր շատերը հետաքրքիր է իրենց ապագան։ Եվ շատերը տարբեր տեսակի մարդկանց են մոտենում, որ իմանան իրենց կյանքի մասին, թե ինչ է իրենց սպասում կամ ինչ որ մեկի մասին, թե ով է այդ մարդը լինելու։ Եվ շատ շատերը տարբեր միջոցների են դիմում։ Բայց ինչպես Աստծո խոսքը կարդացինք, ես ուզում եմ մի քանի բան միասին նայենք այսօր, սիրելիներ։ Շատ հետաքրքիր մի բան։ Տեսնում ենք, որ Հիսուսի ծննդյան մասին, թե ով պետքա լինի Հիսուսը, երկնքից Աստված հրեշտակի միջոցով հայտնություն է տալիս։ Դրա համար մենք տոնում ենք ոչ միայն Քրիստոսի ծնունդը, այլ նաև հայտնությունը, որովհետև մեր Աստվածը ծնվեց եւ հայտնվեց։ Շատ զարմանալի եւ տարօրինակ բաներ ասում։ Եթե մեր մարդկանց հույսին լիներ, մենք այս բաներից երբեք գաղափար չենք ունենա, երբեք չենք իմանա, սիրելիներ, եթե հրեշտակը Մարիամին չհայտներ Հիսուսի հետ պատահելիք բաները։ Հələ տեսնենք, ինչ է հրեշտակը ասում Մարիամին։ Մի քանի կարևոր կետեր են առանձնացրել, սիրելիներ։ Առաջի բանը ինչ է ասում։ Դու որդի կունենաս եւ նրա անունը Հիսուս պետքա դնես։ Շարունակելով հրեշտակը ասում է. Նա մեծ պիտի լինի։ Ինչ հետաքրքիր է, նա մեծ պետքա լինի։ Ինչ է այս մեծությունը, սիրելիներ։ Ոնց ենք հասկանում մենք այս մեծ բանը ասելով։ Եվ Սուրբ Գիրքը, երբ որ մենք միասին ընթերցում ենք, տեսնում ենք հետագայում Հիսուսի մեծությունը, թե ինչեր արեց Հիսուսը։ Բայց զարմանալի բան է ասում հրեշտակը Մարիամին, նա մեծ պետքա լինի։ Այսօր աշխարհում մեծ մարդիկ կան եւ շատ մեծեր աշխարհի մեջ այսօր երկու մեծ բաների են ենթարկվում։ Առաջինը չարչարանքն է եւ երկրորդը երկրպագությունը, պաշտանմունքը։ Եվ Հիսուսը աշխարհի բացառիկ մեծերից էր, որ ճշմարիտ երկրպագություն էր ընդունում։ Եվ Հիսուսը աշխարհում բացառիկ անձնավորություն եղավ, սիրելիներ, որ ինքը շատ ծանր չարչարվեց։ Մեր ժողովրդի մեջ մի այսպիսի խոսք կա, մեկը որ տանջվում է, ասում են, խեղճը Քրիստոսի նման չարչարվեց։ Ճիշտ ասած, ես այդ խոսքի հետ համաձայն չեմ, ինչի՞։ Ցանկացած խեղճ, որ չարչարվում, ա ու մենք այդ պիտակն ենք կպցնում այդ մարդուն, այդ մարդը կարա մաքսիմում չարչարվի իր կամ իր ազգի համար, կամ իր ընտանիքի համար, կամ չգիտեմ ինչի համար, բայց Քրիստոսի չարչարանքը, սիրելիներ, համայն աշխարհի համար էր։ Այս տեսակ չարչարանք աշխարհում ոչ մեկ չի կրել։ Աշխարհի մեղքը, բեռը իր վերցնող բացառիկ մեկ անձնավորություն է ծնվել՝ Հիսուս Քրիստոս Աստվածը։ Եվ հետաքրքիր մի բան է, սիրելիներ, ոչ իրական մեծերը իրական մեծերին սկսում են հալածել։ Այսօրվա աշխարհի մեծը ո՞վ է։ Եթե մենք այսօր նայենք, ովքեր ունեն ուժ, ովքեր ունեն հարստություն, այս մարդիկ համարվում են մեծեր։ Կամ ովքեր ունեն իշխանություն, այս մարդիկ համարվում են մեծեր։ Եվ չակերտավոր այս մեծեր այսօր ծառայեցնում են շատ մարդկանց։ Աստծո պատկերով ստեղծված մեկը ծառայեցնում է այդ նույն պատկերը ունեցող մեկին։ Չարչարում է, թալանում, կողոպտում եւ սպանում է։ Շատ աշխարհի մեծեր, ես այսօր մի քանի հոգու խոսքերը դուրս եմ գրել, հատուկ ուզում եմ ընթերցել։ Մեր իմացած այս մեծերը հետաքրքիր ձևով են արտահայտվել Հիսուսի կամ Աստծո խոսքի հանդեպ։ Առաջին մարդը, ով զարմանալի խոսքեր է ասում, սա Ալբերտ Էյնշտայնն է։ Ինչ է ասել։ Չի կարելի ավետարանը կարդալ Հիսուսի իրական նկարագրությունը չզգալով։ Նրա անհատականությունը բավախում է ավետարանի յուրաքանչյուր բառի մեջ։ Ինչ հետաքրքիր խոսքեր ասել։ Երկրորդ մարդը սա Իսահակ Նյուտոնն է, սիրելիներ, ասում է հետևյալը. Աստվածաշունչը իր հավաստիությունը ապացուցող շատ փաստարկներ ունի, քան մարդկության ողջ պատմությունը։ Մենք ունենք Մովսեսի, Մարգարեների, Առաքյալների եւ նույնիսկ Հիսուսի խոսքերը։ Եթե մենք չենք համաձայնվում դրանց հետ, ապա մենք
ունենք նույնքան քիչ ներում, որքան Հիսուսին խաչողները։ Աստված անաչառ է սիրելի մեր։ Ինչ հետաքրքիր է ասում։ Երրորդ մարդը, որ առանձնացրել է իր խոսքերը, դա Դարվինն է, Չարլզ Դարվինը։ Եվ Դարվինը, գիտեք, իր կյանքի վերջի օրերին, երբ որ պետք է մահանար, սկսում է Աստծո խոսքը կարդալ եւ քրիստոնյա ծառաներից մեկին ասում է, ինչ կլինի, ինձ մոտ հրավիրի մի քրիստոնյայի, որ ես իրա հետ զրուցեմ։ Եվ այս ծառան, երբ որ ասում է, ինչի մասին ես ուզում զրուցես, ինքը հետաքրքիր բան է ասում. Հիսուս Քրիստոսի մասին եւ փրկության մասին, որ տալիս է մեզ։ Միթե սա չէ ամենալավ թեման։ Իրա խոսքերը։ Եվ վերջինը Մոցարտ Վոլֆգանգը։ Ինչ է ասում։ Ես միշտ մտածում եմ Աստծո մասին, ընդունում եմ նրա ամենազորությունը եւ երկյուղում եմ նրա բարկությունից, բայց ես գիտեմ նաեւ նրա սերը, նրա գթությունն ու կարեկցությունը նրանց նկատմամբ, ում արարել է։ Եվ ոչ մի դեպքում եւ երբեք նա չի թողնի նրանց, ովքեր ծառայում են իրեն։ Սրանք այն մարդիկ են սիրելիներ, որ մեր իմացած պատմության մեջ բաներ են փոխել, պատմություն են կերտել, եւ այս մարդիկ համարվում են մեծեր։ Բայց աշխարհի մեջ կան տարօրինակ մեծեր, մեծություններ, որոնք այս մեծ բառը սխալ են հասկանում։ Հին ժամանակներում անգամ մեր հայոց լեզվի մեջ էլ մեծ բառի տակ հասկացել են հարուստ։ Եթե մեկին ասել են, սա մեծ մարդ է, հասկացել են, որ հարուստ մարդ է, իշխանություն ուժ ունեցող մեկն է։ Բայց զարմանալի է սա, որ Քրիստոսը աշխարհ գալով փոխում է այս մեծ լինելու իրական կերպարը։ Եվ ինքը լինելով իրական մեծություն, ինչ է ասում սիրելիներ։ Տեսնում ենք, որ Քրիստոսը փոխում է այս մեծության արժեքները հետևյալ կերպ։ Իր խոսքի մեջ ասում է. «Ձեզանից ով որ ուզում է մեկը մեծ լինել, թող ինչ անի, ամենքին ծառան լինի»։ Սա իրական մեծության խոսքերն է։ Հիսուս Քրիստոսը սիրելիներ, ոնց որ հրեշտակը գալով ասում է, նա մեծ պետք է լինի։ Եվ Հիսուսը մեծ լինելով սովորացնում է, թե մենք ինչպես կարող մեծ լինենք։ Հիսուս ինչ էր անում, երկրի վրա ծառայում էր մարդկանց, օգնում էր մարդկանց։ Նա վերցրեց մի երեխայի, դրեց իր գիրկը եւ ասեց, ով որ մեծ է ասում, թող այս երեխայի պես լինի։ Թող խոնարհվի, որ իրական բարձություն ունենա։ Եվ մեզանից շատերը այսօր մենք կարող ենք Քրիստոսի այս քանչելի ծնունդը մեր սրտի մեջ ունենալով, մեր կյանքի մեջ ունենալով, մենք էլ կարող ենք լինել մեծ մարդիկ։ Երբեմն ես մտածում եմ, ասում եմ, ինչ հետաքրքիր բան է կյանքը, մտածում եմ, ես ինչ-որ բան եմ ներկայացնում ինձանից, մտածում եմ, թե ես ես մեկն եմ, այն մեկն եմ, բայց իրականում ես տեսնում եմ, որ ոչնչություն եմ, եթե Քրիստոսը չկա իմ մեջ։ Ամեն մեկիս արժեքը գինը սիրելիներ, երևում է մեր կյանքում, երբ որ մենք Քրիստոսի հետ ենք։ Երբ որ մենք թույլ ենք տալիս Աստված մեր սրտի մեջ ծնվի, հայտնվի, եւ թույլ ենք տալիս, որ իրա իրական խոսքերը մեր մեջ գործեն։ Եվ Հիսուսն էլ է մեզ ասում, գնացեք դուք էլ այդպես արեք։ Ուրեմն այստեղ նստածներս, եթե մենք ուզում ենք մեծ լինենք, եթե մենք ուզում ենք մեծ համարվենք սիրելիներ, մենք պետք է հետևենք Քրիստոսի խոսքերին։ Տեսեք, թե ինչ է ասում մեր Տերը, սիրելիներ։ Նույն ժամանակ աշակերտները մոտեցան Հիսուսին և ասացին. «Ով է մեծ երկնքի թագավորության մեջ»։ Եվ Հիսուսն իր մոտ կանչեց մի փոքր երեխայի, կանգնեցրեց նրանց մեջ և ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե դարձի չգաք և փոքրիկ երեխաների պես չլինեք, երբեք չեք մտնի երկնքի թագավորությունը»։ Ուստի ով որ իր անձը խոնարեցնի, այս մանկապես նա է մեծ լինելու երկնքի թագավորության մեջ։ Եվ ով որ այսպեսի մի երեխայի ընդունի իմ անունով, ինձ է ընդունում։ Եվ հետաքրքիր է, Հուկասի ավետարանի մեջ է հատուկ մի վերնագիր կա, «Ով է մեծ»։ Եվ այդտեղ էլ Հիսուսը զարմանալի խոսքեր է ասում։ Եվ նա ասաց նրանց. «Ազգերի թագավորներն են տիրում նրանց վրա, և նրանց վրա իշխողները բարերարներ են կոչվում, բայց դուք այդպես պիտի չլինեք.
Այլ նա, որ ամենից մեծ է ձեր մեջ, թող լինի ինչպես կրծերը եւ առաջնորդը լինի ծառայողի պես։ Քանի որ ով է մեծ, սեղան նստողը թե ծառայողը, բայց ես ձեր մեջ ծառայի պես եմ։ Ուրեմն, սիրելիներ, Քրիստոսի ծնունդը հրեշտակի ասած խոսքերով, որ նա մեծ պետքա լինի, Քրիստոսը մեծ եղավ մեր համար, որ մենք էլ մեծ լինենք։ Ուրեմն, սքանչելի ծնունդ է մեր Տիրոջ ծնունդը, Քրիստոսով մեր կյանքը բովանդակող ծնունդ է սա, սիրելիներ։ Եթե ուզում ենք մեր կյանքում մեծ լինենք, եկեք Քրիստոսի խոսքերը պահենք, եկեք ապրենք Քրիստոսի նման եւ եկեք ծառայենք Քրիստոսի նման։ Երկրորդ բանը զարմանալի բան է ասում. Բարձյալի որդի պիտի կոչվի։ Այս բարձյալ բառը, այս տիտղոսը միշտ տրվել է աստվածներին։ Եվ տեսնում ենք անգամ դևերը ճանաչում են Քրիստոսին, ինչ են ասում, ով բարձյալ աստված, գիտենք դու ով ես, բարձյալ աստծո որդի։ Անգամ չար զորությունները, անգամ շատ մարդիկ ճանաչում են այս բանը։ Եվ աստծո խոսքը սաղմոսների մեջ էլ մենք տեսնում ենք, որ ասում է, բարձյալ աստծո ձեռքի տակ, հովանու տակ խոնարհվեցեք։ Ուրեմն տեսնում ենք, որ երկնքից աստծուն մի հետաքրքիր բան է տրվում Հիսուս Քրիստոսին, բարձյալ աստծո որդին պետք է կոչվի։ Եվ այս բարձյալ աստվածը, սիրելիներ, այսօր է նույն բարձության վրա, եւ ինքն էլ ասում, որ մենք կարողանանք խոնարհվենք իր ոտքերի առջև, եւ ուզում ա, որ մենք էլ կարողանանք աստծուն ընդունելով դառնալ իր որդիները։ Երրորդ բանը, որ շարունակում է հրեշտակը, ասում է, Տեր Աստված նրան պիտի տա իր հոր Դավթի աթոռը։ Զարմանալի բան ասա, սիրելիներ, երբ որ ծննդոց գիրքը կարդում ենք, տեսնում ենք հետաքրքիր մի բան, երբ որ Ադամ ու Եվան մեղք են գործում, այդ մեղքից հետո, երբ որ իրենք պատիժը պետք է ստանան, Աստված կնոջը հետաքրքիր բան է ասում, քո և քո սերնդի միջև թշնամություն պիտի դնի։ Եվ ասում է, կնոջ սերունդը պետքա ջախջախի օձի գլուխը, կնոջ սերունդը եղավ ես Քրիստոսը։ Եվ այդքան ժամանակ հրեաները, Իսրայել ժողովուրդը սպասում էին իրական Մեսիային, փրկությանը, որ պետքա գա, սիրելիներ։ Եվ զարմանալի բան ա լինում, որ Դավթի աթոռը Հիսուսին ասում էին շատ անգամ, Դավթի որդի, հիշում եք, Երուսաղեմ մտնելուց անգամ շատ հիվանդներ գոչում էին, ասում էին Դավթի որդի ողորմի ինձ։ Հետաքրքիր բան են ասում, սա նշանակում էր, որ Քրիստոսը այդ սպասված Մեսիան էր, որ պետքա գա եւ Դավթի աթոռին նստի, սիրելիներ։ Այսօր էլ մենք Քրիստոսի հետ պետքա թակավորենք, սիրելիներ։ Եթե մենք Քրիստոսի ծննդյանը ընդառաջ գնանք, այս խոստումները մերնելա, եթե Քրիստոսին մենք մեր կյանքից ներս ընդունենք, մեր սրտից ներս ընդունենք, իր խոսքերի առջև մենք հնազանդվենք, խոսքերը պահենք, մենք էլ ենք դառնում թակավորներ, սիրելիներ։ Զարմանալի խոստում ա տալիս Աստված մեզ։ Չորրորդ բանը, որ ասում է, Հակոբի տան վրա հավիտյան պիտի թակավորի։ Ծնվող մանուկը Հակոբի տան վրա հավիտյան պիտի թակավորի։ Հակոբի տունը, սիրելիներ, այսօր մենք հասկանում ենք, որ ոչ միայն Իսրայելն է, այլ այսօր այն մարդիկ են, ովքեր Քրիստոսին ընդունում են, ովքեր դավանում են Քրիստոսին, ովքեր մկրտվում են Սուրբ Երրորդության անունով, եւ այս տան մեջ լեզու, ցեղ, պատկանելություն չկա։ Աշխարհի այն մարդիկ, ովքեր ընդունում են Քրիստոսին իրենց սրտից ներս, դառնում են այդ ընտանիքի անդամները, եւ ովքեր ճշմարտապես երկրպագում եւ պաշտում են Հիսուս Քրիստոսին, դառնում են այդ ընտանիքի անդամները։ Աշխարհում շատ մարդիկ կարծիքներ էին հայտնել եւ ասել էին, քրիստոնեությունը մաքսիմում մի 40-ից 100 տարվա մեջ ոչնչանալու է գնա։ Բայց Աստված խոստում ա տվել Քրիստոսով հավիտյանս թակավորելու է։ Եվ տեսնում ենք, որ ժամանակները կփոխվեն, մարդիկ կանցնեն, նոր մարդիկ կծնվեն, կգա, բայց Քրիստոսի թակավորությունը անսասան է։ Եվ մենք էլ Հիսուսին մեր մեջ ունենալով չենք կորչի։ Տարիներ առաջ մի տեղ էի գնացել եւ մի շատ զարմանալի սպորտսմեն հետաքրքիր մի վկայություն պատմեց։ Ասաց, ես ինքս լինելով օլիմպիական չեմպիոն, զարմանալի բան ա տեղի ունեցել իմ հետ։ Այն ժամանակ, որ ես չեմպիոն եմ դարձել, այսօր իմ շատ պատվոգրերը, իմ շատ
Փառքի շքանշանները այսօր չկան։ Եվ շատ մարդիկ չեն էլ հիշում ինձ։ Բայց ես որ Քրիստոսին եմ ընդունել իմ սրտի մեջ, իմ կյանքի մեջ, Աստված ամեն անգամ նորոգում է ինձ։ Հետաքրքիր բան է սիրելիներ։ Այսօր եթե մենք Քրիստոսի հետ լինենք, հավիտյան մենք կապրենք։ Բայց եթե Քրիստոսին մենք թողնենք, ոնց որ առաքյալն էր ասում, Տեր, քեզ թողնենք ու մոտ գնանք, քո մոտ կյանքի խոսքեր կան, մենք կկորչենք սիրելիներ։ Ինչքան է մեր կյանքի տևողությունը։ 70-80 տարի, մաքսիմում թող 100 տարի լինի։ 100 տարի հետո ով է քեզ հիշելու։ Ինչքան ազգեր, պետություններ ըմբոստացան, ինչքան ազգեր, պետություններ, մարդիկ թշնամացան Աստծո դեմ, այսօր չկան այդ մարդիկ։ Մղերի պես անհետացել են Աստծո խոսքը, ասում է, իրոք չկան։ Բայց այն մարդիկ, ովքեր Քրիստոսին ընդունել են իրանց կյանքում, ովքեր Հիսուսին հավատարիմ են եղել, ովքեր իրանց սրտի մեջ ընդունել են, այս մարդիկ հավիտյան պիտի մնան և պիտի թագավորեն Քրիստոսի հետ։ Աստծո խոսքը, երբ որ կարդում ենք, տեսնում ենք, որ պատմական իրադարձություն է տեղի ունեցել։ Քրիստոսի ծնունդը ոչ միայն խորհուրդ խորին էր սիրելիներ, այլ կոնկրետ իրական ժամանակի մեջ տեղի ունեցած մի դեպք։ Օգոստոս Կայսրը, ով էր այս Օգոստոս Կայսրը, ով պետք է հիշեր այս Օգոստոս Կայսրին, եթե Քրիստոսը չլիներ։ Օգոստոս Կայսրը սիրելիներ, Հուլիոս Կեսարի զարմիկն էր, և այնուհետև որդեգիր է դառնում, և այդ կեսարին, երբ որ սպանում են, ինքն էլ է կարողանում զավթի, նվաճի և դառնա կայսր։ Եվ զարմանալի բան է լինում այդ ժամանակ, որպես կայսր ինքը կարողանում է իշխանությունը իր ձեռքը վերցնել, և կոնկրետ փաստացի անց զարմանալի բան է տեղի ունենում։ Քրիստոսի ծննդյան ժամանակ Աստծո խոսքը պատմիչներից մեկը հետաքրքիր զուգահեռներ է անցկացնում, ասում է, ոնց որ Օգոստոս Կայսրի ժամանակ ծնվեց Քրիստոսը, դրանից հետո 300 տարի հետո Կոստանդինոս Կայսրի ժամանակ էլ նույն հռոմը դարձավ քրիստոնյա, ընդունեց քրիստոնեությունը։ Եվ այս զուգահեռ անցկացնողը հետաքրքիր բան էր ասում, որ հետագայում այս Օգոստոս Կայսրը իր մահից հետո աստվածային տիտղոսն են տալիս որպես աստված և փառահեղ թաղում են կազմակերպում այս կայսրի համար, բայց տեսնում ենք իրական մեծություն եղող Քրիստոսին, որ խոսքով ասել էր, քանդեք այս տաճարը 3 օրում պետք է կառուցեմ, այս մարդուն բռնում խաչում են։ Եվ պատմության անձերը, տեղերը կարծես թե փոխվում են։ Այսօր, որ մեզ հարցնեն աշխարհի մեջ ամենահայտնի դեմքերը ովքեր են, մենք կարող անուններ տանք, երկու հոգու ու բոլորս գիտենք, կարող ասենք մեկ Օբաման է, մեկն էլ Պուտինը, չէ՞, ու աշխարհի բոլոր մարդիկ էլ գիտեն։ Այդ ժամանակվա Օբաման էլ այս Օգոստոս Կայսրն էր միգուցե, կամ չգիտեմ ինչ, շատ հանրաճանաչ անուն ուներ, կոպիտ զուգահեռ եմ անցկացնում, բայց իրականում ինչ է լինում, սիրելիներ, անշուք մի մսուրում, ծնվում է մի մանուկ, որ ոչ թագավորը գիտի սրա մասին, ոչ ինչ-որ մեկը գիտի, աշխարհը գիտի իր իմացած մարդկանց, գիտի իր այդ տիտան անունները, բայց հանկարծ ծնվում է մի մանուկ, որի անունը քիչ հետո պիտի թնդար, որի անունը աշխարհ պիտի փոխեր, և սա Հիսուս Քրիստոսն է։ Եվ տեղերը ամբողջությամբ փոխվում է։ Այն ժամանակ Ավետարանիչը գրում է այս խոսքերը, որ մարդիկ տեսնեն, որ կոնկրետ փաստացի թագավորությունների ժամանակ է Քրիստոսը ծնվել, և սա շեշտում է նաև մեզ, որ մենք էլ հասկանանք, թե ինչ իրավիճակում, ինչ ճանապարհներից ելնելով է մեր Աստվածամայրը և Հովսեփը, ինչպես են կարողանում գնալ և Քրիստոս մանուկին ունենալ։ Թագավորը, երկնքի ճշմարիտ թագավորը, ճշմարիտ մեծությունը անշուք մի տեղում գալիս և ծնվում է, սիրելիներ, զարմանալի բան։ Եվ այս Քրիստոսի ծնունդը տեսնում ենք, որ մեր կյանքերն էլ է փոխում։ Մի անգամ մեկ ասեց, ինչ ապացույց կա, որ այդ նույն Քրիստոսը, որ ասում եք ծնվել է, ինքը չի մեռել, չի գնացել, ասի առաջի ապացույցը քո դիմաց է կանգնած։ Ես էլ եմ անաստված եղել, ես էլ չեմ հավատացել, բայց երբ որ Քրիստոսին թույլ տվեց իմ կյանքից գալ ներս ծնվել և տեսա, որ իմ կյանքը փոխվեց, կերպարանը փոխվեց, ես մահից վախեր ունեի, ես խաղաղություն չունեի, չէի կարողանում իմ տեղը գտնել, բայց իմ կյանքի մեջ Քրիստոսը գալով իմ կյանքը իմաստացավ։
Եվ մնացած ապացույցները Աստծո խոսքն է, մնացած բաներն այս հետո իրեն ասեցի. Ուրեմն մեզանից ամեն մեկը, եթե հանդիպի Քրիստոսի իրական ծննդյան սիրելիներ, իր կյանքը պետք է փոխվի. Ոնց որ Հիսուսն էր մարդկանց ու Աստծո առջև մեծանում օրեցօր, այդպես էլ մենք պետք է թույլ տանք սիրելի քույրեր եղբայրներ, որ Քրիստոսը մեր մեջ ծնվի և օրեցօր մեծանա. Իրական մեծությունը մենք տեսանք, որ Աստված ուզում է, որ մենք էլ դառնանք այդպիսի մարդիկ, մենք էլ իրական մեծությանը հաղորդ լինող մարդիկ դառնանք, և ոչ միայն մեծ լինենք, այլ մենք կարողանանք սովորել բարձյալ Աստծո ձեռքի տակ խոնարհվել, կարողանանք մենք էլ Դավթի աթոռը ժառանգած սիրելիներ Քրիստոսի հետ թագավորել։ Այս խոստումը մերն է, և առաքյալը ասում է, ձերն ու ձեր սերնդինն է։ Եվ շարունակելով, որ այսօր շատ եկեղեցիներ և շատ քրիստոնյաներ այսօր տարակուսում են Քրիստոսի ծննդյան այս հատվածի շուրջ, որ ասում է, իր Անդրանիկ որդին ծնվեց ու խանձավորով փաթաթվեց, նրան մսուրի մեջ պարկեցրեցին, որովհետև իջևանի մեջ նրան տեղ չկա։ Շատերը ասում են, որ այստեղ բա գրված է, Անդրանիկ որդին է ծնվել, ուրեմն Մարիամը Էլիա երեխաներ ունեցել։ Այսօր շատ այսպես քրիստոնյաներ պնդում են, որ ասում են, ահա տեսեք Ավետարանում նաև գրված է, չէ՞ որ Հիսուսի եղբայրները ահա գնում հարցնում են։ Սիրելիներ, առաջի ամենամեծ փաստը սա է, որ պատմական իրականություն, որ Քրիստոսի այդ եղբայրներ կոչեցյալները Հիսուսից ամենամեծ տարիքովներն են եղել։ Եթե այդպես լիներ, Հիսուսը չէր լինի Անդրանիկ։ Եթե Մարիամը էլի երեխաներ ունեցած լիներ, Հիսուսը ինչի պետք է լիներ Անդրանիկ։ Եվ երկրորդ բանը սա է, որ հրեական այդ մտածողության մեջ, երբ որ մարդը մեկ հատ երեխա էլ ունենար, կարար կոչվեր Անդրանիկ։ Մենք ենք այսօր հասկանում, որ ասում է Անդրանիկ, ուրեմն էլի պետք է ունեցած լինի, սա մեր մտածողությունն է, բայց այդ ժամանակ այդպես չի եղել։ Եվ տեսնում ենք, որ սիրելիներ, Քրիստոսի այս օրհնյալ ծնունդը հետագայում փոխեց ամբողջ պատմության ընթացքը։ Քրիստոսի ծննդյամբ սկիզ դրվեց մեր դարաշրջանի թվականները։ Ես որ երեխա էի, հետաքրքիր բան էր, պատմության գրքերը երբ որ կարդում էինք, ասում էին, ինչի է գրված ՄԹԱ, մեր թվարկությունը որն է, չենք հասկանում, և չէին ասում մինչև Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Բայց երբ որ հիմա նայում ենք գրականության մեջ, գրքերի մեջ, երեք աղջկաս այդ դաս էինք անում, հետաքրքիր էր, պատմական փաստերը արդեն գրում են մինչև Քրիստոսի ծնունդը կամ Քրիստոսի ծնունդից հետո։ Սա ուրախալի բան էր էլի, որ այս մարդիկ տեսնեն, որ Քրիստոսով ամեն ինչը բովանդակվում, որ մենք էլ այս բանը հասկանանք, սիրելիներ։ Ուրեմն թող օրհնյալ լինի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի ծնունդը, սիրելիներ, ոչ միայն այս աշխարհի մեջ, այլ նաև մեր սրտերի մեջ։ Եկեք թույլ տանք, որ ինչպես հրեշտակը ասեց, որ այդ ծնվողը սուրբ է, Աստծո որդի պիտի կոչվի, մենք ամեն անգամ հայրմերի մեջ ասում ենք, թող քո անունը սուրբ լինի, Քրիստոսի անունը թող սուրբ լինի, և կարողանանք այդ սուրբը սրբին մեր սրտի մեջ փայփայել, սիրելիներ։ Քրիստոսին ունենալով մենք էլ եկեք սրբանանք, մենք էլ կարողանանք այս ծնունդը իրական հասկանալ։ Շատերը տոնախմբություն են հասկանում, շատերը ծես են հասկանում, լավ ասա, բայց թերիկը մնա, եթե մենք բուն խորուրդը չհասկանանք, որ Քրիստոսի ծնունդը, Քրիստոսի հայտնությունը Աստված ուղարկում է մեզ համար, մարդու համար, որ ամեն մի անհատ հանդիպի իր ստեղծող Տիրոջը, Հիսուս Քրիստոսին, ամեն մի անհատ անձնական փոխհարաբերություն ունենա այդ երկինք-երկիր արարող Աստծո հետ, որը ծնվեց, հայտնվեց, եկավ, մարդացավ և մեր համար չարչարվելով խաչի մահը հանձնարար։ Եվ ինչպես անցած անգամ էլ ասեցի, սիրելիներ, քրիստոնեության բացառիկությունը այս երկու կարևոր կետերի մեջ է։ Առաջինը սա է, որ քրիստոնեությունը Աստված հայտնություն է։ Աշխարհի բոլոր կրոնները իրենց ուժերով, իրենց ձևերով, իրենց գաղափարներով ուզում են Աստծուն հասնեն, ուզում են Աստծուն տեսնեն, ուզում են Աստծո կամքը փնտրեն ու կատարեն, բայց քրիստոնեության մեջ զարմանալի բանը Աստված հայտնություն է լինում, Աստված մարմնով հայտնվում է։ Մենք որ ուզում ենք այդ Աստծուն տեսնենք, այդ Աստվածը ծնվեց, եկավ, հայտնություն եղավ, և գալով Աստված բացահայտում է հոր կամքը մեզ,
Ասում է ես հոր ծոցից ծնվեցի, ելա եկա եւ բացահայտում է հոր կամքը մեր համար, որ մենք էլ կարողանանք ճանաչել եւ քիչ հետո Հիսուսը հայտարարում է. Ես եմ կյանքը, ես եմ ճշմարտությունը, ես եմ ճանապարհը. Եվ երկրորդ կարևոր կետը սիրելիներ, Աստված հայտնությունից հետո, որ աշխարի ոչ մի կրոն չունի այս բանը, սա փոխանորդական մահն է։ Փոխանորդական մահ։ Այսօր շատ կրոնների մեջ զոհեր են անում, անասուններ են զոհում եւ այլն, բայց ոչ մեկ իր կյանքը չի դրել աշխարի փրկության համար, բացի Աստծո որդուց Հիսուս Քրիստոսից։ Փոխանորդական մահը ես եւ դուք պետքա մեռնեինք։ Ես եւ դուք պետքա մեր արած մեղքի համար չարչարվեինք ու կործանվեինք։ Բայց հայտնվեց մեկը եւ Աստծո առջև կանգնելով ասեց. «Թող ապրի Լևոնը, ես եմ մեռնում իր փոխարեն»։ Երբ որ ես դարձի եկա, երկու մեծ բան սկսեցի մտածել, առաջինը սա էր, որ ուրեմն ես որ ապրում եմ, ես իմ կյանքը չի, հա, պաստորեն։ Աստված է այդ կյանքը դրել, որ ես ապրեմ։ Ուրեմն ես այսօր որ ապրում, շնչում եմ, չգիտեմ ինչ եմ անում, ես պարտական եմ Աստծուն սիրելիներ։ Երբ որ մենք այսօր ապրում ենք ամեն մեկս, առաջերդին մենք Աստծուն ենք պարտական։ Ես պետքա մահանայի, ինքն այդ կյանքը դրել իմ համար։ Եվ երկրորդ բանը, նաև շատ կարևոր է այս բանը, որպես հայ, որպես քրիստոնյա, ես տեսա, որ նույն բանը նաև մեր որպես ժառանգներ, նույն բանը, որ մենք նաև մեր պապերի, մեր այս անցած ճանապարհի համար էլ մենք պատասխանատվություն կրենք։ Մենք այսօր քիչ թե շատ անկախ երկիր ունենք, մենք այսօր քիչ թե շատ մտածում ենք, որ մեր երկիրը այսպես ազատ է շատ բաներից, հա, բայց շատ մարդիկ արյուն են թափել, եւ այդ արյունը պատասխանատվություն է, սիրելիներ, որ մենք էլ մեր հերթին պետք է մեր երկիրը, մեր ընտանիքները, մեր հավատը, մեր սրբությունը պահենք։ Այսօր հերթը մերն է, Ավետարանի բարի լուրը ինձ եւ ձեզ է հայտնված, որ մենք կարողանանք մարդկանց փոխանցել մեր ապրած կյանքով, մեր խոսքով, եւ սա պարտավորեցնող է։ Եթե մեկը աչք պետքա փակի եւ ասի, իմ համար չի մահացել Քրիստոսը, իմ համար չի ծնվել Քրիստոսը, այդ մարդը, ոնց որ մենք տեսանք Նյուտոնն է ասում, հա, ասում է Աստված անաչառը, դատաստանի ժամանակ ամեն բան պարզու հայտնի է լինելու։ Մենք սիրելիներ, եկեք երկյուղենք, մենք եկեք խոնարհվենք Աստծո առջև, եւ իրոք Քրիստոսի ծնունդը թող մեր մեջ օրհնյալ լինի։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ մեզ եւ ձեզ մեծ աղբյուրը, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, ամեն։